Բարի առավոտ, հարգելի հեռուստադիտող, երկու շաբթի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում Լուրերը, տաղավարում աշխատում է Հայկ Նավասարդյանը։ Թողարկումը սկսենք պաշտոնական մեկ լուրով. Արտակ Դավթյանն իրավունքի ուժով նշանակվել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Վարչապետի տարածած հայտարարությունում նշվում է, որ առաջնորդվելով սահմանադրության և զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով, վարչապետը 2021 թվականի մարտի 10-ին Հանրապետության նախագահին առաջարկել էր Արտակ Դավթյանին նշանակել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Մարտի 11-ին վարչապետի աշխատակազմեն մուտք եղել նախագծի վերաբերյալ Հանրապետության նախագահի առարկությունները, որոնք վարչապետը չի ընդունել և նույն օրը գրություն է ուղարկել նախագահին համապատասխան հիմնավորումներով։ Հաշվի առնելով, որ սահմանված ժամկետում Հանրապետության նախագահը չի ստորագրել վարչապետի ներկայացրած նախագիծը և չի դիմել սահմանադրական դատարան, այսօրվանից Արտակ Դավթյանը իրավունքի ուժով համարվում է նշանակված Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնում։ Շարունակենք։ Ադրբեջանը շարունակում է թաքցնել հայ գերիների մասին տեղեկությունները։ Կան դեպքեր, երբ փաստերով ապացուցվել է, որ Հայաստանի քաղաքացին պահվում է Ադրբեջանում, սակայն այդ երկիրը որևէ տեղեկություն չի հաղորդում։ Հայաստանը փորձում է դիվանագիտական խողովակներով ու իրավական ճանապարհով նրանց Հայաստան վերադարձնել։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում գերիներին առնչվող ավելի քան 240 դիմում կա։ Հարցը առաջիկայում կքննարկվի Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեում։ Հայ գերիների հարցը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի օրակարգում է, բայց դեռ հստակ չէ քաղաքական մարմինը երբ կքննարկի այն։ Չի բացառվում, որ հարցի քննարկման ժամանակ Ստրասբուրգ գործուղվի նաև Միեդում Հայաստանի ներկայացուցիչը։ Չունենք դեռ նախատեսված ժամկետ, մենք մշտական ներկայացուցիչության հետ կապի մեջ ենք Ստրասբուրգում, եւ մեր դեսպանը այնտեղ այդ ուղությամբ աշխատում է ներքին քննարկումներն ընթանում։ Ժամկետ չեմ կարող ասել, բայց փորձում ենք հնարավորինս ընդդեր, որ պետք է հրատապ լինի։ Գերիների հարցով Միեդը նախարարների կոմիտեին ծանուցեց մարտի 13-ին։ Եվրադատարանին Հայաստանն այս հարցով դիմել էր, քանի որ Ադրբեջանի վարկագիծը ոչ համագործակցային էր, հաճախ էին խախտվում դատարանի սահմանած ժամկետները։ Դատարանին Բաքուն չէր տրամադրում գերիների մասին տեղեկություններ, տրամադրելու դեպքում դրանք ոչ լիարժեք են և ունեն լրացուցիչ հիմնավորումների կարիք։ Հարցի քննարկման դեպքում արդեն բարդ կլինի նույն Ադրբեջանի համար անընդհատ ինչ-որ խուսափել կամ չտրամադրել և այլն, և պարզել այդ դիալոգը, որ պետք է բացվի նախարարների կոմիտեին, որտեղ ներկայացված են բոլոր անդամ երկրները, ավելի մեծ հնարավորություն է ստեղծում թե ճնշումը ավելացնելու, և թե շատ ավելի ամիջական շփում ապահովելու, որը կարևոր է կարծում ես բարգեմ, նաև հարցի հրատապությունը հաշվի առնելով։ Հայաստանի ակնկալիքն է քննարկմանը շեշտվի հարցի հումանիտար կողմը, անդամ պետությունները շահագրգիռ լինեն խնդիրը դիտարկելու այդ տեսանկյունից։ Գերության մեջ գտնվող անձանց հանցագործ կամ աղաբեկիչ ներկայացնելու Բաքվի փորձերը Միեդում Հայաստանի ներկայացուցիչը համարում է քաղաքական շահարկում, միջազգային հանրության ուշադրությունը շեղելու և պարիտետային իրավիճակ ստեղծելու համար։ Խոցաբերդի իրադարձությունների արդյունքում գերեվարված անձանց մասին է խոսքը գնում, եթե նույնիսկ, ապա ասեմ, որ Ադրբեջանի կողմից հաստատված անձանց շարքում գտնվում են նաև անձինք, ովքեր որ այլ հանգամանքներում են գերեվարվել կամ այլ հանգամանքներում են հայտնվել Ադրբեջանի և հաստատվել, այսինքն ստեղ իրենք իրենց էլ են սկսում հակասել։ Բացի դրանից նաև նշենք, որ նույն խոցաբերդ և հինթաղերի դեպքերի արդյունքում գերեվարված անձանցից մի մասը որոշակյատված հայրենադարձվել է։ Արձագանքելով հայ գերիներին ադրբեջանական բնորոշումների մասին հայտարարություններին, Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչն ասում է, կարգավիճակի հարցը իրենց և պատկան մարմինների կոնֆիդենցիալ քննարկման տիրույթում է։ Կարմիր Խաչի Բաքվի գրասենյակից այցելում են նրանց, ում գերության փաստը հաստատված է։ Բնորոշումը, որը վերաբերում է մեր տրված կարգավիճակի այս անձանց առումով, դա փակ տեղեկություն է, մենք չենք իսկում դրանով հանրայնորեն, սակայն դա նշանակում է միևնույն ժամանակ, որ անձինք, որոնք ամեն դեպքում հակամարտության առնչությամբ պահվում են անազատության մեջ մյուս կողմում, գտնվում են միջազգային մարդասիրական իրավունքի պաշտպանության ներքո, և սա թույլ է տալիս և իրավասություն է տալիս մեր կազմակերպությանը տեսակցել այս անձանց։ Հայկական կողմը ավելի քան 240 անձի վերաբերյալ միջանկյալ կամ հրատապ միջոց կիրառելու դիմում է ներկայացրել Եվրադատարան։ Գերիներից 69-ը վերադարձել է հայրենիք։ Որոշ թվով անձանց գերության փաստը Ադրբեջանը հաստատել է, բայց կան անձինք, որոնց ադրբեջանական հսկողության ներքո գտնվելու վերաբերյալ թեև կանապացույցներ Բաքուն պնդում են նրանք Ադրբեջանում չեն։
Այս հարցը եւս պետք է քննարկվի նախարարների կոմիտեում։ Մարալ Նաջարյանի վերադարձից հետո Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարեց, թե գերության մեջ հայ կանայք այլևս չկան։ Առնվազն մեկ հոգի, որ մեր տվյալներով դեռ պետք է որ իրենց մոտ լինի, բայց որևէ ցավոք սրտի տանձի մասին որևէ հաստատում չենք ստացել, բայց մենք շարունակում ենք աշխատել այդ ուղղությամբ։ Քաղաքացիական անձի մասին է բազա խոսքը, մի խումբ անձինք, ովքեր որ մի մեքենա փորձել են գնալ Արցախ, Աչինի միջանցքով, այդ հարվածումը տեղի ունեցել։ Արևանգումը կարծում եմ այս դեպքում։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի միջպետական գանգատ է ներկայացրել նաև Եվրադատարան Արցախյան վերջին պատերազմի ընթացքում եւ հետպատերազմական ժամանակահատվածում թույլ տրված կոնվենցիոն խախտումների համար։ Միջանկյալ միջոց կիրառելու հարցով Ադրբեջանի ներկայացրած բոլոր դիմումները Ստրասբուրգի դատարանը մերժել է, համարելով դրանք ոչ հիմնավոր։ Մայա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Օրենքի նախագիծ, որը 1 տարով բացում է Հայաստանի դռները 27 տարին լրացած ու չծառայած մեր հայրենակիցների առաջ։ Նախկինում հետախուզման մեջ գտնվող տղաները կարող էին Հայաստան գալ միայն պարտադիր վճարում կատարելուց հետո։ Օրենքի ընդունման դեպքում հնարավորություն ունեն վերադառնալ առանց նախապայմանի։ Հայրենիք վերադառնալու լավագույն հնարավորությունը զինվորական ծառայությունից խուսափած եւ տարիներ շարունակ հետախուզման մեջ գտնվող անձինք մոտ ապագայում կկարողանան ազատվել քրեական պատասխանատվությունից։ Պաշտոնական նախարարության քննչական կոմիտեի բոլոր շահագրգիռ կողմերի հետ քննարկումների արդյունքում գլխավոր դատախազության մենք մշակեցինք նախաձեռնություն եւ ուղարկեցինք կառավարություն, որպեսզի այդ նախաձեռնությունը, որը հնարավորություն է տալի առանց որևէ նախապայմանի բոլորին 1 տարվա հնարավորություն է տալիս վերադառնալ Հայաստան եւ ազատվել քրեական հետապնդումից։ Օրինագծի հեղինակներից Անդրանիկ Քոչարյանն ընդգծում է առանց նախապայման բառակապակցությունը, քանի որ նախկինում խնդրի լուծումը պայմանավորված էր պարտադիր վճարով։ Այժմ 27 տարեկանը բոլորած եւ զորակոչից խուսափած հայաստանի քաղաքացիներն առանց գումար վճարելու 1 տարվա ընթացքում կարող են վերջնական լուծել խնդիրը։ Հարցին, թե ինչու է նման մեղմ կարգավորման անցել ազգային ժողովը, պաշտպանության հանձնաժողովի նախագահը նշում է. հետպատերազմական Հայաստանում չափազանց կարևոր է հանրային համերաշխությունը, իսկ այս քայլը դրան հասնելու ճանապարհներից մեկն է։ Բայց իրենք կարողել են այս երկիրը, իրենք ունեն այստեղ շատ հարազատներ։ Իրենք ուզում են գան երկիր, որովհետև պատերազմ է եղել, եւ իրենք որևէ ձև, բացի հերահար մասնակցությունից կամ օժանդակությունից, մասնակցություն չեն ունեցել։ Եվ իրենց ներկայությունը, որովհետև շատ շատերը նաեւ այդ տարիներին, որ բացակայել են հայրենիքից, իրենք ստացել են դրանցից շատերը այնպիսի կրթություն, որ այսօր էլ կարող են ծառայել մեր երկրին, նաեւ զինված ուժերին։ Առաջին ակնկալիքը այդ ներուժի օգտագործման մեր հայրենիքի համար, նրա կարողությունների համար, նրա ինտելեկտուալ կարողությունների համար եւ առաջնահերթ մեր անվտանգային համակարգի տեսանկյունից եմ ասում։ Քոչարյանն ընդգծում է, հարյուրավոր զանգեր եւ նամակներ է ստացել նման իրավիճակում հայտնված քաղաքացիներից խնդրանքով գտնել ընդունելի լուծում։ Նրանցից մեկը Տիգրանն է, ծնողները Հայաստանից հեռացել են դեռ 90-ականներին։ Նա տարիների ընթացքում ստացել է ռուսաստանի քաղաքացիություն, ծառայել ռուսական բանակում։ Միշտ մեծ ցանկություն է ունեցել վերադառնալ Հայաստան, սակայն քրեական պատասխանատվության ենթարկվելու հեռանկարը նրան հետ է պահել այդ քայլից։ Այժմ սպասում է որոշման վերջնական հաստատմանը։ Շատերն են գալու հարազատների մոտ հանգստանալու։ Ես շատ ուրախացա, երբ իմացա այս որոշման մասին։ Անպայման կօգտվեմ, որպեսզի ապագայում միշտ հնարավորություն ունենամ գալ Հայաստան։ Ի վերջո, մենք մեղավոր չենք, որ փոքր տարիքում ծնողները մեզ տարել են Հայաստանից եւ հայտնվել ենք նման իրավիճակում։ Ուղղակի կյանքն է այդպես դասավորվել։ Կյանքն այդպես է դասավորվել Հայաստանի մոտ 10,000 քաղաքացու համար, որոնք այժմ հետախուզման մեջ են։ Ավելի վաղ ազգային ժողովում շրջանառության մեջ էր դրվել մի նախագիծ, որը նման անձանց հնարավորություն էր տալիս վերադառնալ հայրենիք, վճարել պայմանագրային զինվորական ծառայողի 2 տարվա աշխատավարձը քրեական հետապնդումից խուսափելու համար։ Խիստ կարգավորումներին կվերադառնան տրամադրած 1 տարվա պատուհանից հետո զինվորական ծառայությունից խուսափելու բոլոր տարբերակները բացառելու համար, նշում է Անդրանիկ Քոչարյանը։ Ամեն մեկը ունի պարտավորություն իր հայրենիքի եւ երկրի նկատմամբ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Բոլորս ունենք այդ պարտավորությունը եւ սողանցքներով չի որ պետք է շարժվենք։ Եվ բոլորս այդ պարտականությունները եթե կատարենք, մենք այնուամենայնիվ կարողանանք լուծել այնպիսի խնդիրներ, անվտանգային խնդիրներ, որը մեզ զերծ կպահի հետագա հաջողություններից։ Մենք պետք է մտածենք հաջողությունների մասին։
Օրենքի ընդունումից հետո 1 տարվա ընթացքում առանց քրեական պատասխանատվության եւ գումար վճարելու 27 տարին լրացած ու բանակում չծառայած մեր հայրենակիցների վերադարձի նախագծին դեմ չեն նաեւ ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները։ Նախատեսվում է, որ օրինագիծն ազգային ժողովի օրակարգում կհայտնվի արդեն այս ամսվա վերջ։ Մուշեղի Սախանյան, Արթուր Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Հին ու նոր ժամանակի գույներով հանրայինը սկսում է գարնանային եթերաշրջանը։ Նոր նախագծերով 65-րդ հոբելյանի առիթով էկրան են վերադառնում նաև հին ու սիրելի հաղորդումներ։ Ինչպես միշտ, մեր հեռուստաարտադրանքը բոլորի համար է։ Առաջին ալիքի նպատակն է հանրայինը դարձնել ալիք ամբողջ հայության համար։ Գարնանային ներկապնակով հանրայինի նոր թռիչքը հեռուստաաշտարակից ավելի բարձր։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Հրավիրում ենք ձեզ դիտելու հին օրերի սպասված վերադարձը։ Երկարատև դադարից հետո գարնանային եթերաշրջանում հանրայինի եթերում նորից երրորդ ալիքն է։ Վերջին թողարկումը 1999-ի օգոստոսի 30-ին էր։ Կատակները մեզ հետ քայլում էր կյանքում, հեռուստատեսություններում եւ ավելի շատ տեղերում։ Ինձ համար շատ հարազատ վայր է այստեղ, այս սպիտակ շենքը, սպիտակ տունը, ինչպես մենք ասում ենք միշտ, եւ գեղեցկուի աշտարակը կողքին։ Զույգ Նամբաժանը բոլորին հայտնի, Արտավազդ Եղոյանն ու Կարեն Քոչարյանը առաջին ալիքի եթեր են վերադարձել խորհրդանշական դարձնելու հանրայինի 65-ամյա հոբելյանը։ Մի խոսքով, մենք մեր տանն ենք։ Հանրայինի նոր քաղաքականության հիմքում նաև հեռուստատեսության 100 ժառանգության վերարժևորումն է, անցյալն ու ներկան համադրելով քայլ դեպի ապագա։ Շատ կարևոր է, որ մենք գնահատենք մեր ավագ գործընկերներին իրենց փորձը եւ իրենց փորձի շնորհիվ նաև բերենք եթեր այն մարդկանց, ովքեր սիրում են այդ տեսակի հաղորդումներ, որոնք մենք չունենք եթերում։ Գարնանային եթերաշրջանում եւ ոչ միայն հանրայինում կլինեն հաղորդումներ բոլորի համար։ Բովանդակության ու պատկերների մի ամբողջ փաթեթ կմատուցվի արտադրական նոր լուծումներով։ Սահմանված նշաձողը կհաղթահարեն թիմային ճիշտ աշխատանքի շնորհիվ։ Արդեն եթերում նոր ծրագրերը մեծ դիտողականություն ունեն։ Արագ փոփոխվող աշխարհում կեղծիքն ու ապատեղեկատվությունը, կիբեր հարձակումները դառնում են անխուսափելի։ Հանրայինի թիմը կօգնի նաև օնլայն հարթակում լինել պաշտպանված, տարբերել թացը չորից։ Մեդիագրագիտություն հաղորդման շնորհիվ Սամվել Մարտիրոսյանը կարճոլովակներով կհուշի հոսքերի գրագետ կառավարումն ու քարոշչական նյութերի տարանջատումը։ Փորձում ենք ոչ միայն ինչ-որ ընդհանուր բաներից խոսել, թե ինչի վրա ուշադրություն դարձնել նորության մեջ եւ այլն, այլ նաև խոսել այսպես սիտուատիվ այս պահի վտանգների մասին, որտեղ միշտ էլ ինչ-որ մի նոր տիպի ապատեղեկատվություն ամտնում։ Անկեղծության ժամ նայելով փոքրերի աչքերին։ Չէ, երեխաների շրջապատում միանշանակ ավելի հաճելի է։ Եթե դուք հանդիպեք 18 ամյա պարոն Մարուկյանին, ինչ խորհուրդ կտայիք։ Խորհուրդ կտայի մի քիչ ժամանակ ծախսել ֆրանսերեն սովորել։ Տարբեր բնակավարներից հայտնի դեմքերը հանրայինի տաղավարում անկեղծանում են հանուն երեխաների։ Հազար ու մի հարցի տաղավարում հնարավոր է նաև բացել օրվա հյուրերի գաղտնիքների տուփը։ Նոր տաղավարներ տեխնիկական նոր լուծումներով։ Չտեսնված կինոն փոխել է ձևաչափը։ Հաղորդումը Հայաստանի ազգային կինոկենտրոնի հետ ցուցադրում քննարկում էր անկախության տարիների ֆիլմերը։ Գարնանային եթերաշրջանը ավելի հեռուն է գնացել։ Կցուցադրվեն խորթային տարիների հայտնի, անհայտ ու նաև արգելված ֆիլմերը։ Այս եթերաշրջանից հատուկ անդրադարձել լինելու ազգային արժեքներին արդեն էկրանին են անցումային կարճոլովակները ազգային երաշտությամբ նոր մոդելավորման պատմամշակութային լուծումներով։ Ազգային արժեքները մեր եթերում ավելի շատ տեղ են ունենալու եւ մենք առաջիկայում ունենալու ենք նոր եթերաշրջանում արդեն հեռուստահաղորդում, որը պատմելու է մեր ազգային նվարագարանների, երգի խմբերի, պարի խմբերի մասին, եւ մենք փորձել ենք նաեւ այս միջոցով վերադարձնել եւ ավելի շատ տեղ հատկացնել հենց ազգայինին։ Հանրայինը լինի ամբողջ հանրության եւ Հայաստանի ալիքը եւ իր եթերում դա Երևա, եւ փորձել ենք նաեւ հաղորդումներում մեծ տեղ հատկացնել մարզերին եւ ցույց տալ միայն Երևանը կամ Երևանում նկարանվող հաղորդումներ։ Կրթական, մշակութային, քաղաքական հաղորդումների շարքում առաջինի եթերում կլինի երաշտական նոր նախագիծ։ Իրակիները այսուհետ հանրայինի եթերում անխուսափ։ Մեր օրերի երգը նախագծում կհնչեն երգեր, որոնք ստեղծվել են մեր օրերում, նաև երգեր հին օրերից։ Նախագիծը ղեկավարների համոզմամբ առանձնահատուկ տեղ է ունենալու առաջինի երաշտական հաղորդումների պատմության մեջ։ Ձևաչափը, որը մենք ընտրել ենք երաշտական նախագիծը ներկայացնելու, մեր հեռուստադիտողների համար կլինի ընկալելի, ընդունելի եւ ամենակարևորագույն հանգամանքը, որ ուզում եմ շեշտել, մենք անում ենք համերգային ծրագրերը կենթանի նվագակցությամբ եւ կենթանի երգեցողությամբ, ինչը շատ կարևորում է հանրային հեռուստատեսությունը։
Կարնանային բազմաժանր եթերաշրջանին զուգահեռ հանրայինի թիմը նոր գաղափարներով պատրաստվում է աշնանը 65-րդ եթերաշրջանին։ Հանրային հեռուստաընկերությունը շարժվում է դեպի հեռուստաընտանիք դառնալու ուղղությամբ, ինչ սա ենթադրում, որ հանրայինը պետք է լինի ոչ միայն հանրայինի, եթերը պետք է լինի հետաքրքիր հանրության բոլոր շերտերի համար, այլ մենք փորձելու ենք սեգմենտավորել, առանձնացնել մեր եթերները, որպեսզի հանրության ամեն ներկայացուցիչ, հա, այդպես տարբեր շերտերով կարողանա գտնել իր ուզած հանրայինը։ Սահմանած նշանաձողով էլ հանրայինը նոր բարձրություն է հավաքում դեպի հոբելյանական եթերաշրջան։ Հեղինակավոր Բրեյվիս ընկերության վերջին հարցումներով առաջին ալիքը ճանաչվել է ամենավստահելին ու ամենադիտվողը։ Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Արտակ Գևորքյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։ Առավոտյան թողարկման համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել Լուրերին, ժամը 13-ին, մինչև այդ ժամը։